Համարչաչոյան Ստեփանավանի աշուտաբեր թաղամասի շուրջ 300 ընտանիքների նման բնակվում է բազմաբնակարան փայտե շենքում։ Երկրաշարժից հետո կառուցված եւ 10 տարվա օգտագործման ժամկետ ունեցող շենքերի փայտե պատերը, հատակն ու առաստաղները, դռներն ու պատուհաններն արդեն փտել են եւ չեն պաշտպանում ցրտից, անձրևից ու խոնավությունից։ Ինչ թեմանը, ես չգիտեմ, ահա այդպես է, ընդի չախմախեմանը էլի չի տականը։ Վառելափայտի գինն արդեն 20,000 դրամ է, անապահով ու թոշակառու ընտանիքների համար անհասանելի։ Անահիտ Մանուչարյանն ասում է, որ բնակարան ջեռուցելու իրենց խնդիրն ավելի բարդ է, քանի որ առաջին հարկի իրենց բնակարանի հատակը նկուղը լցված գարշահոտ ջրի վրա է։ Վառարան դնելն ու փայտ վառելն էլ նոր վտանգի առաջ է կանգնեցնում թաղամասի բնակիչներին։ Քամարտիկան էլ դնում են վառարաններ, բայց հենց այն կոնկրետ այն շենքում, ասենք, անցած տարի մի ընտանիք վառվեց, մահացավ։ Այստեղ ողբերգական հետևանք ունեցող հրդեհներն այնքան հաճախ են լինում, որ շատերը պարզապես վախենում են վառարան դնել, սակայն անվտանգ չէ նաև ջերուցման այլ ընտրանքային մյուս միջոցները։ Վառարան չեն կարողանում տեղադրենք, որովհետև տեղ չկա, միայն հոսանքով։ Գիշերը ես չեմ քնում հոսանքի պատճառով, որպեսի հրդեհ չբռնկվի։ Անվտանգության նկատառումներով երկար տարիներ արգելվում էր թաղամասի գազիֆիկացումը, երբ թույլատրվեց 140 միլիոն դրամ հատկացվեց, գազատար խողովակները հասան շենքերին ու վերջ։ Գազերը քաշին, տրուբը կա, բայց չեն թույլատրում։ Ստեփանավանի քաղաքապետարանում ասում են, թե արդեն 5 տարի կառուցված գազատարն անգործության է մատնված բնակիչների անվճարունակության պատճառով։ Նախահաշվային արժեքները պետք է վճարվեր եւ գազը մուտ գործել բնակարան։ Ինչ իր պատճառներով աշխատանքները չեն կատարվում եւ մինչեւ օրս ոչ մի բնակիչ գազաֆիկացման պապահովված չէ։ Նախորդ տարիներին ետած փայտանյութը քաղաքապետրանը հատկացրել է անապահով բնակիչներին։ Այս տարի ետումներ չեն եղել։ Ստեփանավանի անտարտտեսության տնօրենն էլ հերախոսով տեղեկացրեց, որ Աշոտաբերդի բնակիչների մեծ մասը չի կարող օգտվել անտարից անվճար թափուկներ տեղափոխելու հնարավորությունից։ Մի քանի ընտանիքների համար անտարտտեսությունն ինքն է կազմակերպել թափուկների տեղափոխումը, սակայն թաղամասն ամբողջությամբ անհնար է բավարարել։ Աղետի հետևանքով բնակարաններ կորցրած ընտանիքների բնակարանային ապահովության այս տարվա ծրագրով խնայվել է մոտ 800 միլիոն դրամ, որը թույլ է տալիս բնակարան գնել եւս 112 ընտանիքի համար։ Սա աղետի հետևանքով բնակարան կորցրածների վերջին խումբն է լուրում։ Միայն դրա ավարտից հետո հնարավոր կլինի ձեռնամուխ լինել ժամանակավոր տնակներում ապրող այլ խմբի մարդկանց, այդ թվում Աշոտաբերդի բնակիչների բնակարանային խնդիրների լուծմանը, հեռախոսով տեղեկացրեց լուրում արսպետ Անդրեյ Ղուկասյանը։ Հրաչապապինյան, Արման Տիտանյան, լուրեր։